Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Facebook-ը հրաշքներ է գործում, լուրջ եմ ասում, շատ ահռելի դա գործ է անում, որովհետև հիմա ուղիղ կապի մեջ ենք այնտեղի հայ։ Օրինակ ես հենց Հայաստանում ինչ նորություն լինում է, համշենի մշակույթի հետ կամ մերոնք, ես իսկույն հեղինակներին ուղարկում եմ։ Այնպես որ նրանք 5 րոպե հետո արդեն իրենք այդ կատարում հենց Հիկմետին էլ, Կուզիմ երկը, որ այդքան տարածված այն մեզանում, հիմա Կուզիմ երկը հենց մի նոր կատարում լինում է, Յուսուֆ Վահիչին եմ ուղարկում։ Դա երկի ուրեմն կոմպոզիտորը Հարուն Թոփալոգլուն է, ափսոս նրա իմեյլը ընկեր չենք Facebook-ի, ասում եմ, որ նրան էլ ուղարկի, որտեվ բացառիկ հաջողություն ունեցող երկը, Յուսուֆը շատ է ուրախանում, դե բնական ով չի ուրախանա, որ իր երկը 100 հազարավոր դիտումներ ա ունենում, 5 միլիոն ասենք հասնող դիտումներ, ասենք նույն պահին ես ուղարկում եմ, բայց եթե ես չուղարկեմ էլ իրենք, այստեղ Հայաստանում այնքան ընկերներ ունեմ Facebook-ի, ինչպես էլ լինի կտեսնեն, նաեւ շատ լավ է, որ այդ արդեն մշակութային, նույնիսկ նրանք, վերջերս էլ Գյոքան Բիրբենի համերգը այստեղ կազմակերպեց, էլի եկել էին այնտեղից, մարդիկ արդեն են պատը ասեմ, ոմանց դեպքում պատը, ոմանց դեպքում ապակին, այդ ապակին, որ չէր թողում, այդ ապակու ես կողմից, այն կողմից էինք խոսում իրար հետ, այսպես ասած, արդեն զգում ես, որ փոխվել է, չկա, արդեն հասկանում են, շատ շատեր, եթե բարձր չեն էլ ասում, որ իրենք իսկապես հայերեն են խոսում, իրենք հայ են, զգում ես մարդկանց վարմունքից, որ առաջ շատ էին զգուշանում, հեռախոս տալ, հասցե տալ, անուն էին սխալ ասում, ես այնքան բաներ են արել, խաղեր են տվել, պայմանավորվում էին, չէին գալիս, հենց թեկուս խոփայում, ժամը պայմանավորվում էին, գնանք տատիս բան գրանք, չէին գալիս, հետո ասում են, դե պետք է հասկանաս ինչի չէին գալի, հիմա ընդհակառակը մի տեսակ այդ բանը քանդվեց, և շնորհիվ կարծում եմ մեծ մասամբ հենց Facebook-ի, որ իրենք տեսան, որ Հայաստանում սկզբից բերանները բացեր մնում, անկեղծը զարմանում են, որ Հայաստանում երգում են այդ երգերը, և իրենցից լավ երգում են, որովհետև այստեղ երգում էին նաև բանով, չէ, լավ երաժշտական կրթություն ունեցող, մարդիկ էին երգում, փորձ ունեցող, ինձ թվում է բանը, տեղյակ են, իհարկե տեղյակ են, նույնիսկ ասում եմ, սա բաների բերանն ա փակում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։